Առավոտվա մեր breakfast-ը լավ ճոխ է։ Եկոնը նայեմ, ես էլ կուզեմ մի հատ bacon։ Չնայած ես գնալու եմ հիմա մի հատ էլ բուֆետը։ Իրենց seafood սուպիկները, կալամարի, shrimp, կարտոֆիլ, ինչ ասես մեջը կա։ Այսօր ծովային օր է, նավահանգիստ դուրս չեն գալիս, հանգստանալու ենք, եւ այսօր մի հատ հետաքրքիր, շատ հետաքրքիր շոու կա, կոչվում է The World Works Here, աշխարհը այստեղ է աշխատում։ Սա մի հատ լավ միջոցառում է, որ Կառնիվալը յուրաքանչյուր իր նավարկության ժամանակ ունի, տոնական շոու է, որը ցուցադրում է նավի միջազգային անձնակազմի բազմազանությունը, նրանց տաղանդը, 60 ազգություններով մարդիկ, որոնք ստեղ աշխատում են, ներկայանում են իրենց դրոշներով, իրենց երգ ու պարով։ This stage and our fabulous team member representing Guyana. We have the United Kingdom. Let's say hello to Croatia. Next up, it's Kenya. Make some noise for our team members from China. We say hello to Peru. Next up, it's Belarus. Many incredible team members on board, all the way from India. The beautiful St. Vincent and the Grenadines. Let's show some love to Bosnia. Our friends from the north, it's Canada. Let's welcome our fabulous team members all the way from Nicaragua. More fabulous members all the way from Indonesia. A very popular cruise ship destination, St. Lucia. Let's show our love for Ukraine. Next up, we say hello to Romania. More great team members from South Africa. Another very popular port of call, it's Mexico. Next up, we're saying hello to Brazil. Our friends from the land down under, it's Australia. Many of our deck teams join us from Italy. See you tomorrow. Next up, ooh, it's Chile. Let's welcome our friends all the way from Thailand. And next up, we welcome Ecuador. Let's say hello to the team all the way from Serbia. Next up, we welcome to the stage Honduras. And how about those fabulous members all the way from Zimbabwe? Another beautiful destination, Jamaica. Let's say a Jimakas to Malta. Next up, it's Myanmar. We're saying hello to Austria. And last but not least, let's welcome the United States of America. Caro Miracle, it is now your turn to get involved. I want to see you raise a hand. It doesn't matter where you're from. It doesn't matter who you are. We're going to wave those flags all together as one. Let's go. For a big round of applause for each. fabulous team members on the Carnival Miracle. They are absolutely incredible. Thank you so much for joining us. Thank you for all that you do, and thank you for being part of our family as well. As we send our team back off out into the aisles, let's start by putting those hands together. You might be sailing with us on a cruise ship, but to finish off this party, we're all gonna board the Love Train. So Էլեգանտ, էլեգանտ երեկո է, ու սենց բաներ կան մեր սեղանների վրա, բոլորի սեղանների վրա իրականում, փայլուն, որ տոնականություն հաղորդի սեղանին։ Նա մեր մենյուն էլ է այսօր տոնական մենյու, բավականին լաբստերը կա, սովորաբար ուրիշ բան է կարաս վերցնես, եթե շատ սոված ես։ Այսօր մեր նավում էլեգանտ night-ի օր է, էլեգանտ երեկո է։ Կառնիվալի նավարկության ժամանակ 6 պլյուս ավել օրեր, երբ որ նավարկության է լինում նավը, այդ ժամանակ ունենում ենք մեկ էլեգանտ օր։ Այդ էլեգանտ օրվա ընթացքում գլխավոր ճաշասենյակում հրամցնում են հատուկ ճաշատեսակներ, այդ թվում նաև ծովախեցգետնի պոչեր։ Եվ այդ ամենահետաքրքիր և ամենասիրված ճաշատեսակներից է Կառնիվալի։ Մեր նավարկությունը բավականին երկար տևեց և մենք ունեինք ոչ թե մեկ, այլ երկու ծովախեցգետնի օր, և այսօր այդ ծովախեցգետնի օրերից մեկն է այսօր Կառնիվալի նավում։ Էս է։ Էս սրանք այդ տոնական։ Լավ է, ձայնը լսվում է։ Սեղաններին տարբեր բաներ են, բայց բոլորը էս նույն ոճի ծովային թեմաներով է։ Տարբեր։ Բայց բոլորին է ծովային թեմաներով է։ Մեկին է աստղիկ է, մեկին է խունջ է։ Երկու սուպ վերցրեցինք, տարբեր վերցրեցինք։ Իմը ես էսի կերել եմ, շատ համով է։ Ոնց որ տնական հավի մսով սուպ լինի։ Մի հատ բան արա, creamy է, չէ՞։ Ահա, mushroom։ Mushroom creamy սուպ է, օքեյ, քոնն էլ վատը չի։ Շատ ես սոված, հա։ Շատ բան ենք վերցրել։ Բուֆետի տեղ չես թողնում, հա։ Էս էս սալատը սովորական սալատ է, ուղղակի ստեղ նաև blue cheese են քսում, ես սիրում եմ, ամենտեղ։ Նկարե որ ուտում եմ։ Լավ, էս է, մի վայրկյան։ Տիկերա, շատ համով էր, կստատի, շատ շատ համով էր։ Ասա կալամարի։ Ասա կալամարի է։ Ոնց թե նույնն է մի նկարի։ Լաբստեր չէ, լաբստեր։ Քո լաբստերը կարող է ավելի մեծ է։ Էսա, լաբստեր թևը էսա։ Շատ մեծ չի։ Իրականում էս եթե մենակ սոված լինես, սրանով չես կշտանա։ Ուղղակի ինքը ֆենսի է, էլի։ Հիմա այս, էսա հանում ենք այս ամբողջը, ոչինչ բան չի մնալու։ Միջանոց այսօրվա լաբստերները ավելի փոքր էին, քան անցյալ անգամվաները։ Նկատեցի՞ր։ Սրանք քանի գնացին, իրանց լաբստերներն է փոքրացրեցին։ Սա սրա եղած է, ինչ ա որ կշտանա մարդ։ Բայց համով է, ասեմ դե։ Այսօրվա մեր երեկոն ավարտում է այս երգչուհին իր հետաքրքիր կատարմամբ, բայց YouTube-ը չի թողնի, ամբողջ կատարումը չեմ դնի, մենակ անունը տեսեք, եթե հետաքրքիր է, կարող եք նայել, թե ինչ որակի և ինչ կարգի երգչուհիներ են մասնակցում այս Կառնիվալ նավում։ Միշտ վերջի օրը այնքան խառնված ենք լինում, որ ես քիչ էր մնում մոռանայի նկարեինք։ Ուրեմն այսօր մենք հասանք Հռոմ, Հռոմից մենք flight ունենք, թռիչք ունենք դեպի Նյու Յորք։ Սկզբից Նյու Յորք ենք գնալու, հետո Վաշինգտոն DC։ Առավոտյան շուտ արթնացանք, արդեն ճամպրուկները պատրաստել էինք երեկվանից։ Հետներս պիտի վերցնենք, քանի որ մենք մեր թռիչքը բավականին վաղ է, չենք հանձնում իրանց։ Թե չէ կարելի է ճամպրուկները երեկոյան թողնել դռան դիմաց, իրանք կտանեն ներքև, մենք այդ հոգսը չէինք հոգա։ Բայց հիմա պրոբլեմ չի, ամեն մեկս մի ճամպրուկ կտանենք հետներս, կիջեցնենք։ Ու այնտեղ մենք վերցրել ենք Կառնիվալի հենց ավտոբուսը, որը մեզ տանելու է դեպի օդանավակայան։ Հետո արդեն այնտեղ կնկարեմ երևի, եթե հիշեմ ինչ-որ բաներ։ Այսքանով ավարտվեց մեր համարյա մի ամիս տևեց մեր ճանապարհորդությունը։ Շատ հետաքրքիր լիքը լավ օրեր ունեցանք, բայց տեղ հասնենք նոր հետո կամաց-կամաց վիդեոները ես կդնեմ։ Դե համար բավականին ժամանակ էլ է ինձ պետք։ Ու արդեն հիմիկվանից մտածում եմ հաջորդը ուր գնամ։ Հիմա ճամպրուկները դրեցինք ես ավտոբուսի մեջ, իրանք դրեցին ավելի ճիշտ։ Ու հիմա ուղևորվում ենք Հռոմի օդանավակայանը։ Շատ ճանապարհ ունենք անցնելու։ Կարնիվալի նավը միշտ առաջարկում է իր ավտոբուսներով մարդկանց տեղափոխել, երբ որ նոր են գալիս օդանավակայանից դեպի նավ և երբ որ վերադառնում են արդեն տուն նավից հետո, նավից դեպի օդանավակայան։ Մենք հիմա նավից իրենց ավտոբուսը վերցրեցինք, իհարկե վճարովի ավտոբուսներ են, նախօրոք էքսկուրսիայի նման վերցնում ենք այս ավտոբուսով տուրը և այդ ավտոբուսով հիմա վերադառնում ենք դեպի Հռոմի օդանավակայան։